ոչ թե պետք է մեթոդներ գտնել դատանին ժամկետներով ճնշելու, այլ ընդամենը պետք է ավելացնել դատավորների թիվը։ Անգամ դեպքեր ունենք մարզերում կամ նաև Երևանում, որ կա անհրաժեշտ դատավորների թիվ, բայց տվյալ նստավայրում քիչ են դահլիճները եւ դատավորները ստիպված են լինում միմյանց միջև կիսել, այսպես ասած, դահլիճները։ Այն նման խնդիրների լուծումը էլ ավելի տեսանելի եւ գործնական կլինի, նաև արդեն կերևա քաղաքացիների աչքին։ Այդ ժամկետները նաև, օրինակ, պատկերացնենք մի իրավիճակ, երբ արդեն գործը քննվում է դատանում, օրինակ, կողմերից մեկի միջնորդությամբ պետք է կրկնակի լրացուցիչ փորձաքննություններ եւս նշանակվեն, կամ որևէ վկային դժվար է լինում պարզել գտնվելու վայրը եւ հարցաքննել։ Սրանք դեպքեր են, որով պայմանավորված անընդհատ կարող են դատական նիստերը տևական ժամանակ ձգձգվել։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։